Իրենց երեխաների ապագայով մտահոգ արցախցի մայրերը երեխաների հետ Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գրասենյակի դիմաց են հումանիտար աղետը կանխելու խնդրանք կոչով։ Գրեթե մեկամիս շրջափակման մեջ գտնվող Արցախում անհնար է գտնել բանջարեղենի բաց խանութ, դեղատներն էլ դատարկվում են, որոշ ապրանքատեսակներ իսպառ բացակայում։ Մայրիկները չեն կարողանում գտնել իրենց երեխաների բուժման համար անհրաժեշտ դեղորայք, կատնախառնուրդ, տագդիր, իսկ բանջարեղենի ու մրգերի մասին խոսելն ավելորդ է, քանի որ բանջարեղենի ու մրգերի խանութները վաղուց արդեն փակվել են։ Բազմաթիվ հերթեր են գոյանում տարական ձվի, ձեթի, ալյուրի ու մի շարք հատիկեղենի համար, սակայն շատ դեպքերում այդ հերթը այդպես էլ չի հասնում այդ ծնողներին։ Միրգ չկա, հիմա սովորական ապուր սարքելու թեկուզ տարբերակ չկա։ Ես ոնցպես պիտի, ինչպես պիտի լինի, ինչքան կարող ենք այդքան դիմանալ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն միակ մարդասիրական կառույցն է, որ գործում է Արցախում եւ ստեղծված իրավիճակում կարողանում է Երևանից Ստեփանակերտ խիստ սահմանափակ քանակությամբ դեղորայք ու սնունդ տեղափոխել։ Ակցիայի մասնակիցների պահանջն է ավելի գործունք հայլեր ձեռնարկել եւ online-ել մատակարարվող սննդամթերքի ու դեղորայքի ծավալը։ Սովորական ջերմիջեցնող չկա, ամենասովորական հակաբիոտիկները, որոնք բորբոքման ժամանակ պարտադիր պայման են, չկան եւ հարակից մի շարք դեղեր, որոնց անունները ուղղակի իմաստ չեմ գտնում տալու, բոլորս տեղյակ ենք, մենք այստեղ հուսալքված մայրիկներով ենք հավաքված, մայրիկներ, որ ուղղակի խնդրում են գոնե հումանիտար աղետը կանխել։ Գրասենյակի դիմաց հավաքված մի խումբ մայրերի ընդունել է Լեռնային Ղարաբաղում ԿԽՄԿ առաքելության ղեկավար Նիկոլյա Ֆլյորին։ Հավաստիացրել է, որ կառույցը իրավասության շրջանակում գործադրում է բոլոր ռեսուրսները, սակայն հումանիտար օգնության ցուցաբերումը միշտ չէ, որ հեշտ է ստացվում, քանի որ անհրաժեշտ է բոլոր կողմերի համաձայնությունը։ Անիա Վանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օռլա Ատվական։